Խորհրդարանում կառավարության կառուցվածքի այսօրվա քննարկումների հենց սկզբից արդարադատության նախարարն ավետեց, թե ինչպիսին են լինելու 12 նախարարությունները։ Բոլոր նախարարություններն են լինելու սուպեր։ Իմ քայլական հարակից զեկուցող Վահագն Նովակիմյանը հիշեցնում է, թե ինչու են ուզում 17 նախարարությունից թողնել 12-ը։ Նախկինում պաշտոնները հաճախ հորինվել են նրանց համար, որոնք իշխանության համար կատարել են հանցագործություններ։ Եղել է ուղղակի մեխանիզմ, որ պետական կառավարման համակարգը դա ընտրակերտարարության մաս կազմող քաղաքական ուժերին կամ նրանց դժգոհությունը սփոփելու համար տրվել է պաշտոնները։ Հարակից զեկուցողին անմիջապես պիտի հակադարձի Գևորգ Պետրոսյանը, նա առաջարկում է հանգիստ թողնել նախկին իշխանություններին, հիմա ուրիշ կառավարությունը և այստեղ էլ անգրագետների պակաս չկա։ Որ հանգած վկայականը իրեք օր կորցնի, չի հիշի ինչ աշխատում, նե նշանակեք տենց մարդիկ։ Ընդդիմադիր Էդմոն Մարուկյանը զարմացած է հարակից զեկուցողի ասածից, կառավարության այս կառուցվածքն ամբողջությամբ նախկին իշխանության կառավարության կառուցվածքն է, այսինքն սուպերվարչապետության ձգտող Սերժ Սարգսյանի հագով կարված նույն կոստյումն է, հանած 1-2 կոճակ։ Կոստյումի այս կոճակները տեսնում եք, այս կոճակները հանում եք, այս 2 կոճակը, մեկ էլ ստեղի, մեկ էլ այս կողմից 2 կոճակ եք հանել, ու ասում եք այս կոստյումը արդեն սեզ մենք հագնում ենք, ու սյոսի լավ կոստյումը։ Ուրեմն այն կոստյումը, որը որ կարվել էր, չի փոխվել, եւ այդ սուպերվարչապետական համակարգը մնացել է ուժի մեջ։ Պարոն Մարուկյանն ուզում է հասկանալ, ինչու կառավարության կառուցվածքում չկա Նիկոլ Փաշինյանի խոստացածը, ԱԱՑ-ն եւ ոստիկանությունը դարձնել նախարարություններ։ Երկու կոճակը հանելով վարչապետը մնացել է ոստիկանության պետը, վարչապետը մնացել է ԱԱՑ-ի պետը, վարչապետը մնացել է ՊԵԿ-ի պետը, եւ չկա այլ միջանկյալ քաղաքական օղակ, որը կգրի պատասխանատվություն նշված մարմինների համար։ Իմ քայլական Մարիա Կարապետյանը միանգամից հակադարձում է Էդմոն Մարուկյանին, պետք չէ, որ ոստիկանությունը եւ ԱԱՑ-ն դառնան նախարարություններ, այս փուլում դրանք փորձան կդառնան ժողովրդավարության գլխին։ Ոստիկանությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը առայժմ պետք է մնան հենց այն, ինչ կան՝ ապակաղաքական ծառայություններ, իսկ նրանց ղեկավարները չմասնակցեն մեր երկրում մեծ քաղաքականության ձևավորմանը։ Առնվազն, քանի դեռ մենք չենք ամրացրել ժողովրդավարության բոլոր ինստիտուտները եւ չենք ժողովրդավարեցրել հենց այդ կառույցները։ Տիկին Կարապետյանը ընդդիմադիրներին տեղեկացնում է, ոչինչ չի խանգարում այդ երկու ուժային կառույցներին, որ նրանք հաշվետու լինեն խորհրդարանին, նրանք միշտ էլ կարող են գալ խորհրդարան, կա եւս մեկ ճանապարհ։ Ոչինչ չի խոչընդոտում այդ ծառայությունների գործունեության մասին հարցեր ուղղել նրանց համար քաղաքական պատասխանատվություն կրող վարչապետին։ Ամփոփիչ խոսքում Էդմոն Մարուկյանը զարմացած էր, իշխանության բոլոր փաստարկներն ինքը նախկինում լսել է նախկին իշխանություններից։ Շարմազանովը, Աշոտյանը, Հայ Թոմասյանը, դերույթներն եղել այստեղ, մենք դա լսել ենք, մենք այնտեղ նստած ենք եղել։ Պատգամավորը զգուշացնում է, որ այս համակարգը չի աշխատելու, սակայն լրաց այն մասին, թե ինչպես է քվեարկելու խմբակցությունը։ Փոխարենը Նաիրա Զորաբյանը հստակ ասաց, որ ԲՀԿ-ն դեմ է քվեարկելու կառավարության կառուցվածքին, որովհետև մարդիկ են զրկվելու աշխատանքից եւ պարզ չէ, թե ինչ է լինելու նրանց ճակատագիրը։ Ասում ենք, ինչ է լինելու գործազուրկ դարձող հպարտ քաղաքացիների հետ, ասում են մնալու են ռեզերվում, այսինքն նստելու են պահեստայինի նստարանին, վստահ եմ ես էլ, դուք էլ չեք կասկածում, նստելու են հավերժ։ Լենա Նազարյանը վերջինն էր, որ խոսեց այս թեմայով, նա պատասխանում էր Էդմոն Մարուկյանին, եթե ձեզ անհրաժեշտ է, որ ոստիկանությունը եւ ԱԱՑ-ն հրավիրվեն խորհրդարան եւ հաշվետվություն տան, կարելի է անել սահմանադրական փոփոխություններ, սակայն նրանց նախարարություն դառնալու մասին պետք է մոռանալ։ Այդ ղեկավարները դառնալու են կառավարության անդամներ եւ շատ ավելի ելավելի ազդեցիկ ֆիգուրներ։ Եվ ձեր ասած զսպումների ու հակակշռների մեխանիզմների մասին, որ անդադ խոսում եք, այս դեպքում չի գործում։ Այդ մենք ենք հոգտանում այն մասին, որ զսպումները գործեն։ Կառավարության կառուցվածքի մասին քննարկումները կշարունակվեն վաղը։